ԲԿՄ-ի գլխավոր մարզիչն է մեկնարկում է հանդիպումը հիմա Ալաշկերտի կազմը ըստ նախնականի 4 պաշտպանով այսօր հանդես գալու Արամ Ոսկանյանի թիմը խաղի ընթացքում ավելի հստակ պատկեր կունենանք հիմա այնպես ինչպես նկատելի է դարպասում համար 22 օգնեն չան դաշնամասում Ռաֆայել Նազարյանը բղավեց Աշոտ Ղալթախչյանի վրա կարելի եւ այսպես ասել եւ աշիվը բացված երկրորդ րոպեին Խամեսն է բացում հանդիպան աշիվը եթե դիպավ գնդակին եթե չէ ապա փոխանցման հեղինակն է գոլի հեղինակ ու Արման Ներսեսյանը կոպտագույն սխալ է թույլ տալիս ու Ալաշկերտը աշվի մեջ առաջ անցնում Արտակ Եդիգարյանի փոխանցումը եւ Սանտոսը եթե ճիշտ հասկացա պարզապես ապակով նորոշեց նա չդիպավ գնդակին եւ Արման Ներսեսյանը այստեղ շատ կոպիտ սխալ թույլ տալիս ոչ հպվեց կարծես թե Սանտոսը եւ խանցում առաջ Էմբալու բարձրացել ինչու կանգնած գործեց Էմբալուն լավ փոխանցում է եւ Ներսեսյանը փրկում է ԲԿՄ-ին Ֆոնսեկասը շատ լավ փոխանցում է Խուրցիձե փոխանցում կատարեց Սանտոսին արվացում է Սանտոսը եւ Արման Ներսեսյանը անդրադարձից հետո Եվ հիմա Ալաշկերտը եւս մեկ վտանգավոր գրոհի կազմակերպում Սանտոս ձախեր պետք ուղարկել գնդակը Կարելի էր գտնել Արտակ Եդիգարյանին այլ ոչ թե այսպես այո վտանգավոր էր արված այո ներ Ագրի մարզասերներ վերադառնում ենք ուղիղ եթեր եւ շարունակում հետեւել Վիբետ Հայաստանի Պրեմիեր Լիգայի վերահսկել Ալավերդյանի արված լավը չէր նաեւ նշեմ որ խաղը սպասարկում է Վարդան Մանուկյանի գլխավորած մրցավարական անձնակազմը եւ նաեւ Ռաֆայել Նազարյանը տեխնիկական գոտում չէ նամ նախորդ խաղում կարմիր քարտեր ստացել ու նրա փոխարեն մարզչի պարտականությունները կատարում է օգնական Վագն Ստեփանյանը 11 մետրանոց Հայսպիսի սկիզբ երկրորդ խաղակեսում եւ Միքայել Միրզյանը վաստակում է 11 մետրանոց արվածի իրավունք վերցնում է գնդակը Գրենիկ Պետրոսյանը եւ ինչպես կարող է շրջվել խաղը ոչ Արթուր Սերապյանը վերցրեց Գրենիկ Պետրոսյանից կրկնապատկերը տեսնենք Միքայել Միրզյանը մտավ Տուգանայի նրա պարակ եւ այո Խուրցիձեն հարվածեց կապած ոչ մի խնդիր չունի նրա ոտքերը այսպիսի պահերին չեն դողում Սերոպյան արված շատ հանգիստ շատ վստահ Արթուր Սերոպյանը գրավում է Ալաշկերտի դարպասը 1-1 հիմա խաղը ավելի կհետաքրքրանա եւ Ալաշկերտը նորից պետք է փորձի տիրել խաղային ու տարածքային առավելությանը եւ արդյունք ապահովել Աշկետա Չեզրով է շարժում առաջ Ֆոֆանա Բեկո արվածում է Բեկոն Ներսեսյանը հեռացնում է գնդակը անկյունային Քայլ Միրզոյան լավ նկատեց առաջ խաղացումը դիմակցի փորձեցին արեստական խաղից դուրս վիճակ ստեղծել բայց չկար խախտում կար այնտեղ մրցավարը լռեց քանի որ ԲԿՄ-ի մոտ էր գնդակը իսկ Արթուր Սերոփյանը Արտակ Եդիգարյան, Նորիս Դաղբաշյան, տտվեց իր առանցքի շուրջը, շարժվեց առաջ, դեպի Տուգանային հրապարակ և գոլ։ Եվ գոլ վերջապես Մարկո Միլինկովիչն է դառնում գոլի հեղինակ 79-րդ րոպեին տանտերերը։ Եվս մեկ գոլ է խփում ու այստեղ ուշացավով Գագիկ Դաղբաշյանը։ Լավ փոխանցում կատարեց ուշացավ Արսեն Գալստյան։ Բաց թողեց Մարկո Միլինկովիչին ու 2-1 չխփեց ԲԿՄ-ն այնտեղ իհարկե հնարավոր չէ մեղադրել Արթուր Սերոփյանին նա իրենից ինչ ասնում էր արեց Չանչարևիչը լավ գործեց իսկ այստեղ արդեն Արման Ներսեսյանը չկարողացավ փրկել իր թիմին շատ մոտ տարածությունից էր արվածը ու բարդ էր Thank you.
Արտակ Գրիգորյանն է տողնում Ղարադաշտի սահմանները։ Դժվար է ասել Արտակ Գրիգորյանն ինչ ասաց մրցավարին, իսկ հաշիվը դառնում է 3-1։ Նիկիտա Տանկովն է տպում ամենայն հավանականությամբ հանդիպման վերջին գոլը և Ալաշկերտը ամրագրում է հաղթանակ։ Օգտվեց Տանկովը, եթե ճիշտ հասկացա, Ալբերտ Խաչումյանի սխալից ու Ներսեսյանի կողքով գնդակ ուղարկեց դարպասային գծից։ Մարտին Գրիգորյան լավ է գործում, Գրիգորյանը և վերջ, ավարտված է հանդիպումը, Ալաշկերտը հաղթում է 3-1 հաշվով և կրկնում է մոտենում երրորդ տեղում գտնվում։